Երբ որ սա դադարձ հայացքի այնպես 19 թվականի վրա, եթե խոսակցությունները լսենք, կստացվի, որ լավ սահմանակայուն է եղել, չեն կրակել իրար վրա, ռեժիմը վերադարձի պահպանվել է, ու ասած լիքը լավ բան է։ Իրականությունը ցավոք մի քիչ ուրիշ բան է։ Պրոպագանդան մեկ բան է, իրականությունը ուրիշ։ Հայ թուրքական, մերսկասպյան թուրքերի հետ այդ մեր ճակատը, ավելի ոնց որ նախկինում տեղ-տեղ ակտիվ, տեղ-տեղ պասիվ, բնակչությանը վրա կրակող, խաղաղ բնակչությունից բացի ասենք կրակել վնասելու նպատակով նաև գյուղատնտեսական աշխատանքները խոչընդոտող, ճանապարհի վրա կրակել է սահում այդ ճակատը, մերսկասպյան թուրքերն են ավելի շուտ կրակել։ Կարճ ասած, այդ առումով ոչ մի փոփոխություն չկա, ցավոք, հա, այդ ինչի համար է ասենք արդում, որ ասվում, որ խախանդ է, անդոր է, երևի որ ժողովուրդը մի քիչ ավելի լծվի աշխատանքների մեջ, ավելի լավ աշխատի, հարկեր կա ու քիչ մտածի վտանգների մասին, հնարավոր է, թե արդեն միացապետ կարծնել ինչի համար այդպես բաներ ասում։ Իրականությունն է նա, որ մեզանից զգոնություն պահանջող իրավիճակը, ոնց որ եղել է 90-4 թվականի ցեսիան, միշտ մեզանից զգոնություն պահանջող իրավիճակը առաջնագծում։ Ասենք ձեռք բերելու առումով կա լուրջ առաջընթաց, որոշ զենքի տեսակներ են գնվել, որի մասին երևի մինչև օֆիցիալ հայտարարությունը ես չասեմ ոչ հիմա, ինքնաթիռների գնելու մասին դե արդեն ասվել է, կարելի ասել, որ եթե Սուրի 30 SM-ներն են գնել, դեռ չեն հասել, բայց հայ-հայակ հասնեն տեղ, շաքոթիր ինքնաթիռներ են։ Վերջապես ասենք մերոնք սկսեցին հասկանալ, որ ջեբի յորա պիտի շարժվենք, և էլի չեմ կարա փակագծերը բացեմ, բայց ասեմ, որ բավականին լավ խմբականակ որոշ ձեքի տեսակներ է գնվել, որը Հայաստանում վերազինվելով կստացվի, որ շատ մարջրի գներով բավականին արդիական ձեքի տեսակ կունենակ նորմալ քանակի, որը կապահովի իր գործառույթների հատվածը այդ ձեքի տեսակը, կարելի ասել նորին Հայաստանի սահմանով մեկ։ Ցավոք ռազմական թեմաները մանավանդ սպառազինության են, որ բաց չես կարող խոսասել, ինֆորմացիան կա, բայց բաց խոսալ ցոր ասած ներքին կաղեբեն արգելում, այլ ասենք թույլ չի տալու խոսալ։